Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Երևանի մեջ տեղի պիտի ունենա ընդդեմ ցեղասպանության հանցագործության 4-րդ համաշխարհային կիդաժողովը։ Համահայկական խաղերը պետք է ըլլան լավագույն ցուցիչը, որոնք ցույց պիտի տան մեր միագամությունը։ Արայիկ Հարությունյան։ Ադրբեջան պետք է իր զորքերը դուրս բերե Հայաստանի տարածքեն։ Եվրոպական խորհրդի խորհրդարանական վեհաժողովի Ֆրանսիայի պատվիրակ։ Երեք մեծ կոտորածներու չգիսված ժառանգությունը, հայ որբեր։ Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը, Դիքրանագերդի դասաչկանի գամուրջը, Եգիպտոսի Էսնա դաջարին մեջ հայտնաբերված հավաքածուին մեջ հայկական հնագույն մեդաղաթրամներ գտնված են։ Հայաստանի Հանրապետության Կառավարությունը միջոցներ պիտի դրամատրե փախստական եզիդի աշակերտներուն։ Տեկտեմբերի 12-ին 13-ը Երևանի մեջ տեղի պիտի ունենա ընդդեմ ցեղասպանության հանցագործության 4-րդ համաշխարհային կիդաժողովը, ցեղասպանության գանխարկելումը նոր տեխնոլոգիաներու տարաշրջանին խորաքիրով։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարութենեն գհայտնեն, որ կիդաժողովը նվիրված է նոր տեխնոլոգիաներու տարաշրջանին ցեղասպանության գանխարկելման հարցին։ Այն պիտի անդրադառնա ցեղասպանության գանխարկելման գործին մեջ նոր տեխնոլոգիաներու գիրառման մարդահրավերներուն, հնարավորություններուն և հերանգարներուն։ Արևմտյան Հայաստանը կգարևորե նման կիդաժողովներու կազմակերպումը, քանի որ անոնք վեր կհանեն այնպիսի առանցքային և կարևոր հարցեր, որոնք պետք է քննարկումներու ընթացքին իրենց լուծումը ստանան։ Վարչապետի աշխատագազմի ղեկավար համահայկական ամառնային 8-րդ խաղերու գազմագերպման և իրականացման գազմագերպչական կոմիտեի նախակա Արայիկ Հարությունյան մասնակցած է համահայկական խաղերու համաշխարհային կոմիտե հասարակական գազմագերպության գործադիր կոմիտեի նիստին։ Հանդիպման ժամանակ քննարկված են համահայկական ամառնային 8-րդ խաղերու իրականացման և գազմագերպչական աշխատանքներուն հետ կապված հարցեր։ Արայիկ Հարությունյան վստահություն հայտնած է, որ միասին հնարավոր պիտի ըլլա լավագույնը կազմակերպել և նախանշված հանգրվանին հասցնել համահայկական խաղերը։ Գուզեմ ասել, որ մենք կմիտինք աշխատանքի և պատրաստ չենք նույնիսկ ամենածանր բահերուն շեղիլ այս աշխատանքեն, որով հետև մեր հագարագորդները, թշնամիները, մրցակիցները նպատակ ունին մեզ մեր զարգացման ճանապարհեն շեղել։ Համահայկական խաղերը պետք է ըլլան լավագույն ցուցիչն ու իրադարձությունը, որոնք ցույց պիտի տան մեր միագամությունը։ Համահայկական ամառնային 8-րդ խաղերը տեղի պիտի ունենան 2023 թվականի օգոստոսի 5-ին 19-ը։ Փացման արարողությունը պիտի գայանա Գյումրիի մեջ, փակման արարողությունը Երևան։ 17 մարզացևերու համար պիտի խաղարկվի 107 հավաքածու մեդալ։ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք է հարկվի, և Ադրբեջան պետք է իր զորքերը դուրս բերե հայկական տարածքեն, համաձայն 2020 թվականի նոյեմբերի 10-ի զինաթաթարի պայմանագրին։ Հայտարարած է ֆրանսացի պատվիրակ Ժակ Լնեյլ, ելույթ ունենալով Եվրոպական խորհրդի խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանի քննարկումներուն։ Անդադաբարդած է ուժի գիրառումը, որ անընդունելի է։ Այս փախումներն ամենախոշորն են 2020 թվականի պատերազմի ավարտեն ետք։ Մենք պետք է հիշեցնենք շարքը հիմնարար սկզբունքներու մասին։ Առաջին գարկին անհրաժեշտ է հարկել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, իսկ 2020 թվականի նոյեմբերի 10-ի հրատարակի համաձայնագիրով Ադրբեջան պետք է զորքերը դուրս բերե հայկական տարածքներեն, ասաց է ան։ Քաղաքական կորձիչը գոչ ուղած է հետաքննել և պատասխանատվության ենթարկել բոլոր մեղավորները կապված տեսանյութին հետ, ուր ադրբեջանցի զինվորները կխոշտանգեն և կսպաննեն հայ զինվորական ծառայողները։ Արևմտյան Հայաստանը այս առնչությամբ հայտնած է իր տեսակետը, որ չէ փոխված։ Քրող, մարդու իրավունքներու, արդի քաղաքական իրադարձություններու և պատմական փաստերու վերաբերյալ հոդվածներու հրապարակագիր Էմրե Ժան Դաղլոօղլու զրուցած է Կոստանտնու Բոլսո Քեմերբուրգաս համալսարանի ընկերային գիտությունների ջուղի ղեկավար դոկտոր Նազան Մաքսուտյանի հետ, որ մասնակցած է պատմության հիմնադրամի կողմէ կազմակերպված 1915-ին մինչև 2015 թվականները կազմակերպված դեղահանություն, գոտորած, ցեղասպանություն խորագիրը գրող ելույթներու շարքին։ Մաքսուտյան փանախոսած է 3 սերունդ 3 կոտորած հայ երեխաները և որբերը 1895-ին 1915 թվականներ վերնակրվող ելույթով։ Զրուցակիցները անդրադարձած են Օսմանյան տարաշրջանի հայ որբերու վիճակին, երեխաներու ընկալման և անոնց քաղաքական թերին։ Արևմտյան Հայաստանի Դիքրանագերդի պատմական գամուրջը կառուցված է Դիքրիս քեդի վրա։ Կառուցումն ավարտած է 1065 թվականին։
Այն ունի 10 թրիչկացև գամարներ, ընդհանուր 178 մետր երկարությամբ, որոն համարալ դեղացիները գամուրջը կանվանեն դասնաճք գամուրջ։ Գամուրջը հաջող կգոչե նաև Սիլվանի գամուրջ, քանի որ ան գտնվի թեպի Սիլվան կացող ճանապարհին վրա։ Գամուրջը քաղաքեն 3 կիլոմետր հեռավորության վրա գտնվի Մարդինի դարբասներուն մոտ։ Գառուցված լալով սև հրափխաքարը, գամուրջն ունի 178 մետր երկարություն և 5.6 մետր լայնք։ Եգիպտոսի Էսնա քաղաքի դաջարի հետնամասին մեջ հնակետները հայտնաբերած են հնակույն ոսկյա և արծաթյա մեդաղաթրամներու գույթ։ Հետաքրքրական այն է, որ մեդաղաթրամները չեն պատկանիր մեկ ժամանակաշրջանի։ Անոնք կպատկանին հազարամյակներու պատմություն ունեցող հայերուն, շատ ավելի ուշ ձևավորված մամլուկներու թասին և օսմանցիներուն։ Մեդաղաթրամներու քանցարանին գից հայտնաբերված են նաև մեդաղաթրամներ հադելու գաղապարի գդորներ և ձանր առարգաներ, որոնք կօգտագործվին որպես գշրակար։ Գենթաթրվի, որ տարածքը ծառայած է որպես տրամահադարան։ Հավաքողական քանցարան հիշեցնող մեդաղաթրամներուն մեջ կգտնվի Գիլիկիո թագավոր Լևոն II-ի օրոք հատված, ինչպես նաև դարբեր թագավորներու պատկանող թրամներ։ Հոկտեմբերի 10-ին դեղի ունեցած հանդիսավոր արարողության ընթացքին Էրբիլի մեջ Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսությունը և Բարզանի բարեգործական հիմնադրամը ստորագրած են Շեյխանի ջամփարի բոլոր վրանները փոխելու վերաբերյալ փոխըմբռնման հուշակիր։ Այս լուրը կհայտնեն Էրբիլի գլխավոր հյուպատոսութենեն։ Ըստորակրման արարողության հաջորդած է գլխավոր հյուպատոս Արշակ Մանուկյանի և Բարզանի բարեգործական հիմնադրամի նախակահ Մուսա Ահմեդի համադեղ մամլո ասուլիսը։ Գլխավոր հյուպատոսն իր ելույթին մեջ նշած է, որ Հայաստանի Հանրապետության ղարավարությունը, հավատարիմ մնալով իր մարդասիրական արժեքներուն, որոշած է իր փոքր ներդրումը ունենալ եղբայրական Եզիդի ժողովրդին օգնության ցերկ մեկնելու հարցին մեջ։ Իր հերթին Բարզանի բարեգործական հիմնադրամի նախակահ Մուսա Ահմեդ շնորհակալություն հայտնած է Հայաստանի Հանրապետության ղարավարության, նշելով, որ Հայաստանի Հանրապետության ղարավարության որոշումը ուղերձ է միջազգային հանրության չթատրելու օգնել Իրաքյան Քուրդիստան Աբաստանած փախստականներուն և ներքին դեղահանված շուրջ 1 միլիոն անձի։ Պայմանավորվածություն ցերկ բերված է նաև Հայաստանի Հանրապետության ղարավարության դրամատրած միջոցներով և Բարզանի հիմնադրամի չանկերով Շեյխանի ջամփարին մեջ կորձող 3 դբրոցի մոտ 1000 աշակերտի համար ցերկ բերել դբրոցական բայուսակներ և քրենական բիդուիկներ։ Այժմ միասին ունգընտրենք Մանիկ Գրիգորյանի գադարմամբ «Սարի աղջիկ» երգը։ Այսքանն էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։